Ազատ լուրերը շարունակում է աշխատանքը, ես Արա Աբրահամյանն եմ, բարև ձեզ։ Այսօր ժամը 7:50-ի սահմաններում Քուչակ ապարան ճանապարհին միմյանց են բախվել ներքին գործերի նախարարության ոստիկանության գվարդիայի Հոնդա ավտոբուսը եւ Նիսան Մակնիշի ավտոմեքենան։ Ըստ նախնական տվյալների ճանապարհատրանսպորտային պատարի հետևանքով մահացել է 1, իսկ բուժօգնության դիմել 12 անձ։ Տուժած բոլոր քաղաքացիներն արդեն դուրս են գրվել հիվանդանոցից, դեպքի առնչությամբ նախաձեռնվել է քրեական վարույթ, ի դեպ որոշ լրատվամիջոցներ տեղեկություններ են տարածել այն մասին, թե իբրև տեղի ունեցած վթարը ՆԳՆ ոստիկանության գվարդիայի ավտոբուսի մեղավորությամբ է եղել, սակայն ինչպես հայտնում են քննչական կոմիտեից դեպքի վայրի զննությամբ, պարզվել է, որ Նիսան Մակնիշի ավտոմեքենան է հանդիպակաց գոտում բախվել Հունդայի Մակնիշի ավտոմեքենային։ Մյուս ապատեղեկատվությունը կապված է ոստիկանության գվարդիայի ավտոբուսի Հայաստանի վարչապետի Ավտոշարասյանն ուղեկցելու հետ, որը նույնպես չի համապատասխանում իրականությանը։ Շիրակի մարզի Աղին բնակավայրի մոտ Արմավիր Գյումրի ավտոճանապարհի 47-րդ կիլոմետր հատվածում տեղի ունեցած BMW-ի եւ Opel-ի բախման հետևանքով BMW-ի ուղևոր Շիրակի մարզի բնակիչ 64-ամյա Լիահն, Opel-ի վարորդ Էլամիր Խն, վերջինիս ուղևորներ Շիրակի մարզի բնակիչներ 56-ամյա Լեյլի Խն, 20-ամյա Արման Տ, 5-ամյա Ռուզաննա Խն եւ 1-ամյա Միհրան Խն մահացել են, իսկ BMW-ի վարորդ Կարլեն Ան, Opel-ի ուղևորներ Շիրակի մարզի բնակիչներ 27-ամյա Մարիամ Թն, 8-ամյա Լեյլի Խն, 3-ամյա Տիգրան Խն եւ 1-ամյա Դավիթ Խն տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն, որտեղից մի քանիսին սանավիացիայով տեղափոխել են Երևանի մասնագիտացված հիվանդանոցներ։ 1 եւ 3 տարեկան տղաների վիճակը ծայրահեղ ծանր է, միացված են արհեստական շնչառական ապարատին։ 8-ամյա աղջկա առողջական վիճակը եւս ծանր է։ 28-ամյա կնոջ վիճակը ծայրահեղ ծանր, բոլոր տուժածները վերակենդանացման բաժանմունքում են։ Նախկին վարչապետ ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյանի եղբոր Եփեսաների ապօրինի ծագում ունեցող գույքի բռնականցման վերաբերյալ հայցադիմումը ներկայացվել է հակակոռուպցիոն դատարան։ Դատախազությունը պահանջում է ավելի քան 1 միլիարդ 100 միլիոն դրամ, բազմաթիվ անշարժ եւ շարժական գույքեր։ 2023-ին նույնատիպ հայց ներկայացվել էր նաեւ Աբրահամյանի վերաբերյալ, իրավապահների ուշադրությունը գրավել էր այն, որ Հովիկ Աբրահամյանի եղբայրն ու փեսաներն ահռելի ունեցվածք են կուտակել մի պայմաններում, երբ տարիներ շարունակ եղել են պաշտոնատար անձ։ Բժշկական կենտրոնից ներքին գործերի նախարարության 112 օպերատիվ կառավարման կենտրոն հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը ձախ սրունքի առաջնային մակերեսի հրազենային վիրավորում ախտորոշմամբ բուժօգնությանն է տեղափոխել մի անձի նախնական տվյալներով Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության մասնավոր պահնորդական ընկերության աշխատակիցը հերթափոխի ընդունման հանձնման ժամանակ իրեն ամրակցված զենքից պատահական կրակոց է արձակել, տեղափոխվածի առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Աշխատանք եւ սոցիալական հարցերի նախկին նախարար Արտեմ Ասատրյանի, Պետգույքի կառավարման կոմիտեի նախկին ղեկավար Արման Սահակյանի եւ նույն գործի շրջանակներում ձերբակալված մյուս անձանց նկատմամբ խափանման միջոց են տրվել գրավը եւ բացակայելու արգելքը։ Քրեական վարույթի շրջանակում վերականգնվել է պետությանը պատճառված վնասի մի մասը։ Կադաստրի պետական կոմիտեի նախկին նախագահ Մանուկ Վարդանյանը մեղադրվում է պետական սեփականություն հանդիսացող պատմության եւ մշակույթի հուշարձաններն անհատույց սեփականության իրավունքով հայաստանյաց առաքելական եկեղեցուն հանձնելու համար։ Գործն ուղարկվել է հակակոռուպցիոն դատարան։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի գլխավորած պատվիրակությունը կմասնակցի Դելֆի տնտեսական ֆորումին։ Պատվիրակությունը Հունաստանում կլինի ապրիլի 21-ից 23-ը ներառյալ։ Գաբալայում ընթանում է խաղաղության կամուրջ նախաձեռնության հերթական հայ-ադրբեջանական կլոր սեղան քննարկումը, որի առանցքում են խաղաղության գործընթացի ներկա վիճակը, խաղաղության կամուրջ նախաձեռնության մասնակիցների կողմից իրենց երկրներում իրականացված գործողությունները եւ դրանց արդյունքները, տարածաշրջանում տիրող իրավիճակը։ Քննարկումները կշարունակվեն մինչեւ ապրիլի 12-ը։ Նշենք, որ այսօրվա քննարկմանը մասնակցել է նաեւ Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմեթ Հաջիևը, որը պատասխանել է հայկական պատվիրակության հարցերին։ Հանդիպմանը կարևորվել են երկու երկրների միջև առևտրային հարաբերությունների զարգացումը եւ Ադրբեջանի միջոցով Հայաստանին տարանցիկ ապրանքների մատակարարումը։ Ընդգծվել է, որ TRIP նախագծի իրականացումը կարող է փոխել տրանսպորտային եւ ընդհանուր տարածաշրջանային դինամիկան։ Շեշտադրվել է նաեւ խաղաղության օրակարգի շուրջ երկկողմ բանակցությունների, քաղաքացիական հասարակությունների միջև շփումների եւ վստահության ամրապնդման միջոցառումների կարեւորությունը։ Իդեպ այսօր Ադրբեջանից Հայաստան է ուղարկվում եւս 15 վագոն 887 տոննա դիզելային վառելիք, այս մասին հայտնում են ադրբեջանական զանգվածային լրատվամիջոցները։ Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալ Միխայել Գալուզինը հանդիպել է Ռուսաստանում Հայաստանի դեսպան Գուրգեն Արսենյանի հետ։ Կողմերը մտքեր են փոխանակել երկկողմ հարաբերությունների արդիական հարցերի վերաբերյալ, հաշվի առնելով Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև վերջերս Մոսկվայում կայացած բանակցությունների արդյունքները։ Հանդիպման ընթացքում ընդգծվել է բարձր մակարդակով ձեռք բերված
տրված պայմանավորվածությունների իրականացման ուղղությամբ համատեղ ակտիվ աշխատանքի կարևորությունը, մասնավորապես առևտրատնտեսական եւ մշակութային հումանիտար ոլորտներում։ Կողմերը անդրադարձել են նաեւ տարածաշրջանային խնդիրներին, Հարավային Կովկասում տնտեսական գործակցության զարգացման եւ տրանսպորտային հաղորդակցությունների վերականգնման համատեքստում։ Իսլամաբադում ապրիլի 11-ին նախատեսված ԱՄՆ-Իրան բանակցություններից առաջ կողմերի միջև առանցքային տարաձայնությունները դեռ չեն հարթվել։ Թեհրանը շարունակում է որպես նախապայման առաջ քաշել Լիբանանում հրադադարի հաստատումը եւ իրանական ակտիվների ապաշրջափակումը, իսկ Վաշինգտոնը կոշտ հայտարարություններ անել թե Հորմուզի նեղուցի, թե Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ։ Ի դեպ ըստ Reuters-ի տեղեկությունների ԱՄՆ-ն համաձայնել է ապա սառեցնել իրանական ակտիվները։ Թեհրանը այս քայլը դիտարկում է որպես բարի կամքի դրսևորում եւ հնարավոր երկարաժամկետ համաձայնության հասնելու ազդանշան։ Իսլամաբադում ապրիլի 11-ին նախատեսված Ամերիկայի Միացյալ Նահանգներ Իրան բանակցություններից առաջ կողմերի միջև լուրջ տարաձայնությունները պահպանվում են։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մուհամմադ Բաղեր Ղալիբաֆը հայտարարել է, որ մինչև այժմ չեն կատարվել նախապես համաձայնեցված երկու պայմանները՝ Լիբանանում հրադադարի հաստատումն ու իրանական ակտիվների ապաշրջափակումը, եւ առանց դրանց բանակցությունները չեն մեկնարկի։ Թեհրանը շարունակում է պնդել, որ հենց այդ երկու հարցերն են իր հիմնական պահանջները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն էլ իր հերթին մեղադրել է Իրանին հրադադարի խախտման մեջ, անընդունելի է անվանել Հորմուզի նեղուցով անցնող լցանավերի համար սահմանված վճարները եւ հայտարարել, որ կողմերը համաձայնության են եկել մի շարք այլ հարցերի շուրջ, այդ թվում նեղուցը բաց պահելու թեմայով։ Նա նշել է, որ Թեհրանը մասնավոր շփումներում պատրաստակամություն է հայտնել հրաժարվել միջուկային զենքից, սակայն հրապարակային մակարդակում շարունակում է պնդել, որ ունի ուրանի հարստացման իրավունք։ Թրամփը նաեւ ասել է, որ առաջիկա 24 ժամում պարզ կդառնա հնարավոր է համաձայնության հասնել, թե բանակցությունների ձախողման դեպքում Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ է վերսկսել հարվածները Իրանի դեմ։ Պակիստանի վարչապետ Շահբազ Շարիֆը հայտարարել է, որ բանակցությունները կսկսվեն ապրիլի 11-ին Իսլամաբադում, իսկ իրանական պատվիրակությունն արդեն ժամանել է Պակիստան։ Ըստ հաղորդումների պատվիրակությունը գլխավորում է Ղալիբաֆը։ Իսլամաբադը ժամանել նաև Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին, իսկ կազմում ընդգրկված են քաղաքական, տնտեսական եւ ռազմական հարցերի մասնագետներ։ Ամերիկյան պատվիրակությունը գլխավորում է փոխնախագահ Ջեյդի Վենսը, որի կազմում են նաև Սթիվ Ուիթքոֆը եւ Ջարեդ Քուշները։ Վենսը հայտարարել է, որ Վաշինգտոնը պատրաստ է արդյունքի հասնել, եթե իրանական կողմը բանակցի բարեխղճորեն։ Իրանի գերագույն առաջնորդի ներկայացուցիչը նշել է, որ բանակցությունները կարող են տևել 2-3 օր, իսկ երկշաբաթյա հրադադարը գուցե բավարար չլինի վերջնական արդյունքի համար ու հաջողության դեպքում դրա ժամկետը պետք է երկարաձգվի։ Միաժամանակ հաղորդվում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջնորդությամբ Վաշինգտոնում նախատեսվում է հրադադարի շուրջ բանակցություններ նաև Իսրայելի եւ Լիբանանի միջև։ BBC-ի տվյալներով քննարկվում են հրադադարի հայտարարություններն ու ուղիղ բանակցությունների մեկնարկի հնարավոր ժամկետները։ Թրամփը հաստատել է, որ կոչ է արել Բենյամին Նեթանյահուին նվազեցնել ռազմական գործողությունների ինտենսիվությունը, իսկ Նեթանյահուն հայտարարել է, որ հանձնարարել է ուղիղ բանակցություններ սկսել Լիբանանի կառավարության հետ։ Հորմուզի նեղուցում իրավիճակը շարունակում է մնալ ծայրահեղ լարված։ Մեծ Բրիտանիայի առևտրային ծովային գործողությունների վարչությունը սպառնալիքի մակարդակը գնահատում է կրիտիկական, նույն գնահատականը տարածելով նաև Պարսից եւ Օմանի ծոցերի վրա։ Վերջին 24 ժամում նեղուցով անցել է ընդամենը 4 բեռնատար նավ եւ 2 լցանավ, իսկ վերջին 48 ժամում հարձակում չի գրանցվել, սակայն երթևեկությունը չի վերականգնվել։ Իրանը պահանջում է, որ բոլոր տարանցիկ փոխադրումները նախապես համաձայնեցվեն իր զինված ուժերի հետ եւ կատարվեն իր սահմանած երթուղիներով։ Թեհրանը նաև հայտարարել է, որ չի հրաժարվի Հորմուզի նեղուցի վերահսկողությունից եւ պատրաստվում է ավելի խստացնել իր կառավարումն այդ ռազմավարական ուղու նկատմամբ։ Խաթամ Ալ-Անբիա կենտրոնական շտաբում ընդգծել են, որ Իրանը որևէ պայմաններում չի հրաժարվի իր օրինական իրավունքներից։ Պենտագոնի տվյալներով Իրանի դեմ գործողությունների սկզբից ի վեր վիրավորվել է առնվազն 390 ամերիկացի զինծառայող, որոնցից 346-ը անմիջական մարտական գործողությունների ընթացքում։ Զոհվածների թիվը հասել է 13-ի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների զինվորական ղեկավարության տվյալներով վիրավորների մեծ մասը տուժել է իրանական անօդաչու թռչող սարքերի հարվածներից։ Այսպիսով Իսլամաբադի բանակցություններից առաջ առանցքային հարցերը մնում են նույնը՝ Լիբանանում հրադադարը, իրանական ակտիվների ապաշրջափակումը, Հորմուզի նեղուցի գործունեության վերականգնումը, Իրանի միջուկային ծրագրերի շուրջ հակասությունները, նաև տարածաշրջանում շարունակվող ռազմական եւ դիվանագիտական զարգացումները։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։
Արդեն տեղի է ունեցել Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև անուղղակի բանակցությունների առաջին փուլը։ Թեհրանը ներկայացրել է իր կարմիր գծերը, ըստ Associated Press-ի, դրանք են Իրանի կողմից Հորմուզի նեղուցի վերահսկողությունը, փոխհատուցումներ, երկարատև հրադադար։ Ռուսաստանի ռազմական դատարանը պաշտպանության նախկին փոխնախարար Պավել Պոպովին դատապարտել է 19 տարվա ազատազրկման կոռուպցիայի համար։ 69-ամյա Պոպովը ձերբակալվել է 2024 թվականի ամռանը Մոսկվայի մերձակայքում Պատրիոտ այգու կառուցման հետ կապված ենթադրյալ խարդախության գործով։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Ռուսաստանի Դաշնության Վլադիկավկազի Պարտիզանսկի Նրբանսկի պահեստում պայթյուն է տեղի ունեցել։ Նախնական տեղեկությունների համաձայն այնտեղ պահվում էին հրավառ նյութեր, հայտնում է Մեդուզան։ Հյուսիսային Օսիայի ղեկավար Սերգեյ Մենյայլոն հղումանելով Հանրապետության առողջապահության նախարարությանը հայտնել է, որ պայթյունի հետևանքով վիրավորվել է առնվազն 14 մարդ։ Վիրավորներից առնվազն 4-ը գտնվում են ծանր վիճակում։ Նա հավելել է, որ վիրավորների թվում առնվազն 2 երեխա կա։ Հաղորդում է, որ պայթյունի հետևանքով զոհվել է 2 մարդ։ Նրանց մարմինները դուրս են բերվել փլատակների տակից։ Արտակարգ իրավիճակների նախարարության տվյալներով հրավառության տեխնիկայի պահեստի փլուզված տարածքը զբաղեցնում էր 800 քառակուսի մետր։ Պայթյունից հետո բռնկված հրդեհն արդեն մարվել է։ Բախումներ են տեղի ունեցել ոստիկանության եւ ցուցարարների միջև Հաագայում Լիբանանի եւ Պաղեստինի աջակցությամբ անցկացվող ակցիայի ընթացքում։ Ինչպես հաղորդվում է, մասնակիցները փորձել են մնալ խորհրդանի շենքի մոտ, ինչից հետո ոստիկանությունը սկսել է նրանց ցրել։ Մի քանի մարդ ձերբակալվել է։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հաստատելով զատկական զինադադարը պահպանելու իր պատրաստակամությունը հայտարարել է, որ Ռուսաստանը հնարավորություն ունի չվերսկսել հարձակումները, նույնիսկ զատկից հետո։ Կրեմլը սակայն մերժել է հրադադարի հնարավորությունը։ Ինչպես մենք բազմիցս ասել ենք եւ ինչպես նախագահ Պուտինը նշել է, մենք հրադադար չենք ուզում։ Մենք խաղաղություն ենք ուզում, երկարատև, կայուն խաղաղություն, ասել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, գրում է BBC-ի ռուսական ծառայությունը։ Քիշնևի օդանավակայանում տագնապ է հայտարարվել ենթադրյալ տեղադրված ռումբի մասին հաղորդման պատճառով, ինչի հետևանքով ուղևորներն ու անձնակազմը տարանվել են շենքից։ Այս մասին հայտնում է Newsmaker-ը։ Մոլդովայի սահմանապահ ոստիկանությունը նշել է, որ ուղևորների գրանցման գործընթացը ժամանակավորապես կասեցված է, իսկ չվերթների չվացուցակը կարող են փոփոխվել։ Հատուկ ծառայություններն իրականացնում են ստուգումներ։ Խնդրում ենք ըմբռնումով մոտենալ եւ պահպանել հանգստություն։ Մենք լրացուցիչ տեղեկատվությամբ հանդես կգանք ավելի ուշ, հայտնել են սահմանապահ ոստիկանությունից։ Ամերիկյան Օրիոն տիեզերանավը, որն Արտեմիս 2 առաքելության շրջանակում լուսնի շուրջ թռիչք է կատարել, վերադառնում է երկիր, հաղթահարելով ճանապարհի կեսից ավելին, հայտնում է ՆԱՍԱ-ն։ Ամերիկյան տիեզերանական գերատեսչության տվյալներով ներկայում տիեզերանավը անձնակազմի 4 անդամով գտնվում է մոլորակից մոտ 160,000 կիլոմետր հեռու։ Օրիոնը պետք է վայրեջք կատարի ուրբաթ Կալիֆոռնիայի Սան Դիեգո քաղաքի մոտակայքում։ Լուսին թռիչքն ու վերադարձը կտևի 10 օր։ Օրիոն տիեզերանավը արձակվել է CLS ծանր հրթիռակրի օգնությամբ Ֆլորիդայի Քեյփ Կանավերալ Հրվանդանի տիեզերակայանից անցյալ չորեքշաբթի։ Տեղական ինքնակառավարման մարմինների 2024-25 թվականներին կազմակերպած 4 ընտրությունների արդյունքները չեն բողոքարկվել։ Այս մասին Ազգային ժողովի պետայրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում հայտարարել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովհակիմյանը, ներկայացնելով 2024-2025 թվականների գործունեության մասին հաղորդումը։ Նիստում անդրադարձ է եղել նաև առաջիկա խորհրդարանական ընտրությունների կազմակերպմանը, թմրամիջոցների ապօրինի շրջանառության համար պատժաչափերի խստացմանը վերաբերող օրենսդրական նախաձեռնությանը։ 2024-2025 թվականներին կազմակերպված թիմ 4 ընտրությունների արդյունքները չեն բողոքարկվել։ Այս մասին Ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում հայտարարել է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Վահագն Հովհակիմյանը, ներկայացնելով ԿԸՀ 2024-2025 թվականների գործունեության մասին հաղորդումը։ Հովհակիմյանի խոսքով նշված ժամանակահատվածում անցկացվել է տեղական ինքնակառավարման մարմինների 4 ընտրություն, մեկը մեծամասնական, 3-ը համամասնական ընտրակարգով։ Նա ընդգծել է, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ռազմավարությամբ 2025 թվականից առաջնահերթություն է տրվելու ընտրական գործընթացների արդյունավետ կազմակերպմանը, թափանցիկությանը եւ հաշվետվողականության բարձրացմանը, տեխնոլոգիական զարգացմանը, նաեւ ընտրողների իրազեկմանն ու ընտրական հանձնաժողովի կարողությունների ամրապնդմանը։ 10 մարզերում մենք ծրագրում ենք ունենալ նստավայրեր եւ կարող եմ ասել, որ միջազգային գործընկերների կողմից մենք ստացել ենք այլևս այսպես ենք
դրական արձագանք եւ ազգային ժողովի ընտրություններից հետո արդեն նախաձեռնելու ենք այդ 10 նստավայրերի ձևավորումը։ Յուրաքանչյուր մարզ կենտրոնում մեկ նստավայր։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը նաև հայտնել է, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններում 300 եւ ավելի ընտրող ունեցող բոլոր տեղամասերից կապահովի քվեարկության եւ արդյունքների ամփոփման գործընթացի հեռարձակումը։ Նա նաև պարզաբանել է, որ արտերկրում բնակվող եւ ընտրություններին մասնակցել ցանկացող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները քվեարկության օրը պետք է գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Ընտրողների թիվն հրապարակվել, ընտրողների թիվը նախորդ 21 թվականին 2.584 կամ 86 հազար է եղել։ Այս որ առաջի թիվը, որ ընտրությունը նշանակվելուց հետո հրապարակվեց, 2.489 հազար է։ Պլյուսով այնտեղ։ Այո։ Իսկ ինչով է պայմանավորված այս նվազումը։ Հարգելի գործընկերներ, 22 թվականից, երբ որ ուժի մեջ է մտել ընտրական օրենսգրքի 21 թվականի փոփոխությունները, իսկ 21 թվականի փոփոխություններով, այսինքն այդ փոփոխությունները, որոնք ուժի մեջ մտան, ըստ էության ընտրական ցուցակում չեն ընդգրկվում 6 ամիս եւ ավել ընտրությունների նախորդող, այսինքն շրջան 6 ամիս եւ ավել վավեր փաստաթուղթ չունեցող անձանց տվյալներ, այսինքն իրանք մնում են բնակչության պետական ռեգիստրում, բայց ընտրական ցուցակում, եթե 6 ամիս եւ ավել, այսինքն անձանց հաստատող փաստաթղթի վավերականությունը 6 ամսից ավել անցել է, ինքը ուղղակի ընտրական ցուցակում չի ընդգրկվում։ Եվ 22 թվականին այդ ժամանակ, երբ որ այս կարգավորումը ուժի մեջ մտավ, ըստ էության այդ ժամանակ արդեն ընդհանուր ընտրողների թիվը կարող ասեմ մոտ 100-ից 200 հազարով նվազել է։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովում առաջին ընթերցմամբ քննարկվել է նաև падգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած նախագիծը, որով առաջարկվում է խստացնել թմրամիջոցների ապօրինի շրջանառության համար նախատեսված պատժամիջոցները։ Սարգսյանը ներկայացրել է նաև վիճակագրական տվյալներ, նշելով, որ 2022 թվականին գրանցվել է 1707, 2023 թվականին 4556, 2024 թվականին 3485, իսկ 2025 թվականին 4172 դեպք։ Նախագծով առաջարկվում է ծանրացնող հանգամանք սահմանել հանցանքը տեղեկատվական կամ հաղորդակցման տեխնոլոգիաների միջոցով, այդ թվում տելեգրամյան ալիքներով կատարելու համար։ Նաև խստացնել պատիժները անչափահասների անօգնական վիճակում գտնվող անձանց ներգրավմամբ, խմբով կամ խոշոր չափերով կատարելու դեպքերում։ Քննարկման ընթացքում հանձնաժողովի անդամ Լիլիթ Մինասյանը նշել է, որ միայն պատժամիջոցների խստացմամբ խնդիրը չի լուծվում, թեև այս փուլում ինքը կողմ է նախագծի ընդունմանը։ Արդարադատության նախարարի տեղակալ Գևորգ Քոչարյանն էլ պարզաբանել է, որ կառավարությունը դեմ չէ բոլոր խստացումներին, այլ առաջարկում է ավելի համաչափ կարգավորումներ։ Արդյունքում հանձնաժողովը հավանություն է տվել կառավարության առաջարկների հիման վրա լրամշակված տարբերակին։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանը շուտով կհայտնվի միջազգային հանրության ուշադրության կենտրոնում ընդունելով COP17 համաժողովը, որը համարվում է կենսաբազմազանության պահպանության ոլորտի կարևորագույն գլոբալ հարթակներից մեկը։ Մայրաքաղաքում արդեն մեկնարկել են նախապատրաստական աշխատանքները, պատասխանատուները վստահեցնում են Հայաստանը պատրաստ է արժանապատիվ հյուրընկալել աշխարհի տարբեր երկրների պատվիրակություններին։ Երևանը պատրաստվում է ընդունել բնապահպանական դիվանագիտության ամենակարևոր հարթակներից մեկը COP17-ը եւ քաղաքում արդեն զգացվում է առաջիկայում տեղի ունենալիք այդ մեծ իրադարձության շունչը։ Մայրաքաղաքի հյուրանոցներն ու համաժողովների սրահները վերազինվում են, իսկ պատասխանատու կառույցները վստահեցնում Հայաստանը պատրաստ է միջազգային բարձր մակարդակի միջոցառում կազմակերպելուն։ Հայաստանի պատմության մեջ սա ամենամեծ միջոցառումներից մեկն է եւ առանձնահատկություններից մեկն է կայանում է նրանում, որ նաեւ ինքը գիտական ուղղվածություն ունի։ Շրջակա միջավայրի փոխնախարարի խոսքով COP17-ի կազմակերպչական աշխատանքներն արդեն անցել են ակտիվ փուլ։ Կառավարությունը ձևավորել է միջգերատեսչական հանձնաժողով, որն աշխատում է թե լոգիստիկ, թե բովանդակային ուղղություններով։ Մեծ ծավալով, մի քանի հերթափոխով աշխատանքներ են իրականացնում, որպեսզի Էքսպո կենտրոնը պատրաստ լինի եւ հուսով ենք, որ ամեն ինչ կլինի հավուր պատշաճի, որակապես բավականին բարձր եւ մենք Հայաստանում կունենանք COP, որի որակական նմանը չենք ունեցել։ Ըստ նրանց ծրագրավորման հյուրերի ընդունելության եւ անվտանգության հետ կապված հիմնական հարցերը գտնվում են վերջնականացման փուլում։
Հիմնական մասնակիցները տատանվում են 8-ից 10,000-ի սահմաններում, ակնկալում ենք մինչև 20,000 այցելություն Հայաստան։ Ինչ վերաբերում է ենթակառուցվածքներին, ապա իրականացվում են լայնածավալ բարելավումներ, վերանորոգվում եւ արդիականացվում են համաժողովների դահլիճները, մեծացվում տրանսպորտային հնարավորությունները, բարելավում թվային կապը։ Պատասխանատուները վստահեցնում են, Հայաստանը կունենա բոլոր անհրաժեշտ պայմանները հյուրընկալելու հազարավոր մասնակիցների տարբեր երկրներից։ COP17 միջոցառումը երկար տարիներ է իր էֆեկտը ունենալու։ Իր էֆեկտը ունենալու է ոչ միայն մեր երկիր նոր զբոսաշրջային հոսքեր ներգրավելու համար, այլև մենք նախատեսում ենք, որ նաև շատ ակտիվ կլինի սննդի տուրիզմը Հայաստանում, որ մարդիկ կգան ծանոթանան մեր ավանդույթներին։ COP17-ի շրջանակում քննարկման առանցքում կլինեն կենսաբազմազանության պահպանության, կլիմայի փոփոխության ազդեցության մեղմացման, էկոհամակարգերի վերականգնման եւ կայուն զարգացման հարցերը։ Առանձնահատուկ ուշադրություն կդարձվի նաեւ զարգացող երկրների խնդիրներին եւ միջազգային գործակցության ամրապնդմանը։ Հայաստանը ինքն էլ բավականին լուրջ քննություն է հանձնելու, ինչը կարծում եմ շատ մեծ հնարավորություն է նաև մեզ համար, որպեսզի այդքան մասնագիտական հայացք ուղղվի դեպի Հայաստանը գնահատվի եւ մենք էլ հնարավորություն ունենանք ավելի լավարկելու, կատարելագործվելու եւ ավելի լավ շրջակա միջավայր ունենալու նաեւ մեր քաղաքացիների եւ երկրի համար։ Հայաստանը պատրաստվում է համաժողովում ներկայացնել իր կենսաբազմազանության թե խնդիրները, թե ձեռքբերումները։ Կներկայացվեն անտառների վերականգնման ծրագրերը, պահպանվող տարածքների ընդլայնման քայլերը, նաև վտանգված տեսակների պահպանության ուղղությամբ իրականացվող նախաձեռնությունները։ Միաժամանակ չի շրջանցվի նաև արկա մարտահրավերների, ջրային ռեսուրսների կառավարման եւ հողերի դեգրադացիայի թեման։ Ակնկալվում է, որ Հայաստանը հանդես կգա նաև կոնկրետ նախաձեռնություններով։ Դրանք վերաբերում են տարածաշրջանային գործակցության խորացմանը, կենսաբազմազանության պահպանության նոր մեխանիզմների ներդրմանը եւ ֆինանսավորման լրացուցիչ աղբյուրների ներգրավմանը։ Որպես հյուրընկալող կողմ իհարկե մենք կունենանք նաև մեր նախաձեռնությունները, որոնք միտված կլինեն համաշխարհային բնապահպանական խնդիրների լուծմանը, եթե ոչ ամբողջական լուծմանը, ապա գոնե մեկ քայլ առաջ գնալուն, նաև միտված կլինեն մեր երկիրը եւ մեր մշակույթը, մեր ավանդույթները, մեր սնունդը, մեր կատարած աշխատանքը բնապահպանության ոլորտում ցույց տալուն։ Ի վերջո, Հայաստանը COP17-ից սպասում է ոչ միայն միջազգային հեղինակության բարձրացում, այլև գործնական արդյունքներ, նոր գործընկերություններ, ներդրումային ծրագրեր եւ բնապահպանական քաղաքականության ամրապնդում։ Հայաստանը այս պահին գտնվում է աշխարհի բնապահպանական քարտեզի կենտրոններից մեկում, որովհետեւ մենք շատ մեծ հանձնառություն ենք վերցրել այս բավականին դժվար ժամանակներում աշխարհի մեր վրա հանձնառություն ենք վերցնել առաջ տանել կենսաբազմազանության պահպանության օրակարգը։ Դա շատ պատվաբեր, շատ պատասխանատու աշխատանք է եւ կարող եմ ասել, որ միջազգային գործընկերության տեսանկյունից մենք շատ դրական եւ շատ լավ կողմից ենք դիտվում եւ արդեն բազմաթիվ համագործակցությունների առաջարկ ունենք, բազմաթիվ համագործակցություններ արդեն սկսվել են, մենք ինքներս ինստիտուցիոնալ առումով շատ արագ զարգանում ենք։ Ինչպես նշում է շրջակա միջավայրի նախարարի տեղակալ Արամ Մեյմարյանը, այս համաժողովը հնարավորություն է Հայաստանը դարձնելու բնապահպանական օրակարգի ակտիվ մասնակից եւ ձևավորելու երկարաժամկետ դրական ազդեցություն երկրի զարգացման վրա։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Այսքան այս ժամի համար կհանդիպենք։